շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը զախողել է արդարդատության եւ արդարության իրականացելիքoverline փոխումներ։ Երբեմն մենք ինքներս էլ սրտnegում ենք, մենք ինքներս էլ տրվում ենք այս տրամբանությանը, մե, մենք ինքներս էլ դժգոհում ենք արտարադատության ոլորտում ունେ իրականացած բարեփոխումներից բայց եկեք ի վերջո հասկանանք այդ բարեփոխումները արդարություն և ու եւ արդարադատություն ո՞ւմ համար են դրանք քաղաքական 엘իտաների համար են թե հայաստանի հանրապետության շարքային կներեք այդ բարի համար քաղաքացիների համար երբ որ մենք այս տեսանկյունից ենք նայում մենք տեսնում են, ենք որ այո մենք արդարադատության ոլորտում ենք իրականացրել հեղափոխական փոփոխություններ նախ դինում է սամպիոնից արել հարաբարակել եմ հիմա այլ չեմ զլանա բարձրացանել այդ մասին այսօր հայաստանի հանրապետության քրեական պատարովական հիմնարքներում պետական նվազագույն պետական նվազագույն դիվն է կանալանավորված եւ դատապարտված անձանց ցային ցի արժույքը հսա արդարացիության Բայց ես մարդկային ճակատագրեր են։, են Բայց հազարավոր հայրերը, որ այսօր իրենց երեխաների կողքին են։ Էսա կարևոր, թե կարևորա այն, ինչա մտածում քաղաքական էլիտան իշխանությունը եւ ընդդիմությունը դատա իրավական համակարգի մասին։ Եվ ես կարծում եմ, որ այո, մենք այսօր հասել ենք ամեննակարևոր փոփոխության արտադատության ոլորտում ամենակար, ամենակարևոր փոփոխությունը որը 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 որ, որ, որ այո հեղափոխական փոփոխությունն է մենք վստահ կարող ենք ասել որ այսօր Հայաստանի Հանրապետության քրյա կատարողական հիմնակներում անմեղ մարդ չկա հայաստանի հանրապետության արտադատության ոլորտի մեծագույն խնդրում միշտ եղել է այն որ եղել է հանրային համոզմունք եւ իրականություն որ բազմաթիվ տասնյակ հարյուրավոր մարտիկ, որոնք չպետք է լինեին քրյակատարողական հիմնարկներում, իրենք տարիներով նստել են այդ թվում քաղաքական պատճառներով քրյակատարողական հիմնակներում։ Այո, մենք հեղափոխություն ենք իրականացրել, նաև արդարադատության ոլորտում։ Հիմա բոլորը մոռացել են որ Հայաստանի Հանրապետության պատմության մեջ ժամանակ կար երբ որ քրյակատարական հիմնարկում մարտիկ հերթով էին քնում։ Հերթով էին քնում։ Եվ մամուլը այն ժամանակ հենց դրանից առաջ էր սոցիալական ցանցերը չկային, ողողված էր այս բանով։ Այս ինֆորմացիայով։ Էսօր չկա այդ խնդիրը։ Եվ ամենամեծ հեղափոխությունը Երորդ հանրապետության պատմության ողջ ընթացքում դատական համակարգը գները կարտայցից նեղել է անդիմությանը։ Իսկ որ դատական համակարգի որոշումներից նեղվում է իշխանությունը։ Բայց հեղափոխությունը ո՞նց է կուզում։ Բայց ի՞նչ, մենք ուզում ենք gain հեղափոխություն անենք, որի հետո դատական համակարգը շառնակեր նեղել անդիմությանը։ Եթե իշխանությունը երջանիկ լիներ դատական համակարգի որոշումներից մենք կհամարեինք, որ բարեփոխումներ են կாரը, ոչ։ Դա կնշանակեր, որ մենք եկել ենք այն հին անդիմության անմեղին տնանկին նեղող դատական համակարգը հեցնել ենք եւ մենք ենք հիմա բանանում։ Ռեկավարում այդ դատական համակարգը։ Բայց այդ անկախ դատական համակարգը, որ կարող է նեղի իշխանությանը, Երկե ես այս ամսուն որ մեր դատական համակարգը ողքեորվի եւ ավելի մեծ տեմպերով նեղի այս այս բալանսը այս բալանսնա դատական անկախ դատական համակարգի գոյության վկայությունը եւ գիտեք ինձ ես ամեն ճվելուցելով այն ու ամենայնի մենք մեր գործընկերների հետ ենք քննարկել եկել եմ այս երեկավարության որ մենք էստեղ ենք էստեղ ենք շատ pmod մեր նպատակի իրագործման շատpmod կեմենք այստեղ հսկայական փոփոխություններ են իրականացրել Հայաստանի 3-րդ Հանրապետության պատմության մեջ առաջին անգամ կալանավորված եւ դատապարտված անձը ուտում է պետության տված հացը առաջին անգամ Nachkinum երբեք այսպիսի բան Հայաստանի Հանրապետության պատմության մեջ չի եղել, որովհետեւ քրյակատարոկան հիմնարկում պետության տված հաց ուտելը նշանակելնա ինչ-որ անարժանապատիվ բան, որովհետեւ այդ տված հացը արժանապատիվ չի եղել։ Բահեղապողությունը ո՞նց ալնում։ Հեղապողությունը պոզով-պոճով, այլ մարդարդատության Այո, այսօր կալանավորված եւ դատապարտված անձը ուտում է պետության տված հացը։ Սա նշանակում է, որ նրանց ընտանիքները մարդու քրեակատարական հիմնարկում լինելու ելումով նրանք ովքեր ծանր սոցիալական դրության մեջ են, նրանք նրանք սոցիալական դրությունը ավելի չի ծանրանում համայն այն դեպքում, եթե հանգամանքի ելումով Բա արտադատության ոլորտում իրականացնող բարեփոխումը մարտու համարա, թե մարտու համար չի։ Մենք այո, արել ենք էնպիսի փոփոխություն, որ լինի ոչ թե իշխանության, ոչ թե կառավարության, այլ մարտու համար։ Եվ այսպես ես ուզում եմ ասել, որ կարող էր վարվել քրիստոնյա կառավարությունը, քրիստոնյական, քրիստոնեական արժեքների վրա հիմնված կառավարությունը։ Որովհետև Ես երեքի հիշեցի Ղարկունիքի մարզում, այսօրլեմ ուզում հիշել Մատթեոսի ավետարանի 25-րդ գլխի հայտնի առակը։ Մեջբերում եմ, որովհետև սովեցի եւ դուք ինձ սնուն տվեցիք։ Ծարավեցի եւ խմեցրիք ինձ, բանդի մեջ եիք եւ ինձ մոդ եկակ։ Այսօր Հայաստանի Հանրապետության կառավարությունը ամեն օր աիցելումա որպես քրիստոանական արժեքների վրա հիմնված կառավարություն ամեն օր աիցելումա իր բանտարկյալին երբ նրանք սոված են նրանց հացա տալիս երբ նրանք ծարավեն նրանց ջուրա տալիս եւ քրիստոնեությունը ու քրիստոանական արժեքները ճොරոմա բանությունը չեն փոխհավաքել եւ վերաբաշխելը չեն։ Քրիստոնեությունը եւ քրիստոնեական արժեքը վերաբերմունքնա մարտու նկատմամբ։ եւ Հայաստանի հանրապետությունում այո, մարտու նկատմամբ վերաբերմունքը փոխվել է։